Ապագայում կուզենայի ինձ տեսնել որոտնավան բնակավարի վարչական ղեկավար, կփորձեմ կոտրել բոլոր կարծրատիպ դարձած ավանդական մտածելակերպերը, My name is Kristina Normantaite. I am a program officer at Swedish International Liberal Center. We are a political foundation working in democracy support field. In our work, we collaborate with both civic and political stakeholders. Big part of our work focuses on gender equality, gender mainstreaming, and empowerment of women to participate in the social life. We apply women empowerment and gender mainstreaming as a cross-cutting principles in the various programs and projects that we have in different countries, including Eastern Partnership region and Armenia. Historically, in the Eastern Partnership region, gender equality and women's rights were perceived as a secondary issue by the authorities, both national and local. Especially in the more turbulent political environments, women's rights are always put aside for the better times when they can be addressed. What connects the region is also strong patriarchal norms, gender stereotypes, misogyny, and discrimination that women still face to this day. Cooperating with SOSE always seemed like a very natural choice, considering the amazing work that they are doing in Armenia. We always focus on being responsive to local partners' needs to improve our ability to mutually learn from each other and to also apply feminist values of care, solidarity, and support. The very recent project that we have with SOSE concerns empowering women in the Armenian regions to actively participate in the social and political life. Հայաստան Հանրապետություն մարտահրավերները շատ են կանանց համար, առավել ևս եթե փորձում են ներգրավել հասարակական կյանքում, քաղաքական կյանքում։ Միանշանակ չեն ընդունում, բոլորը գտնում են, որ կնոջ տեղը խոհանոցում է, միշտ կա այդ տաբուն դրված կինը պետք է հնազանդ լինի, չբարձրաձայնի։ Ես մինչև SOSE հետ ծանոթանալը շատ փակված էի, լուռ էի, չէի բարձրաձայնում, կյանքին զուգահեռ ապրում էի, ինչ կար, բավարարված էի այդ ամենը։ Իմ կյանքում եղել են բազմաթիվ դժվարություններ, բայց լռում էի հասարակական կյանքում, լիքը խնդիրներ կային, որոնք լուծման կարիք ունեին, բայց ես գտնում էի, որ դա պետք է համայնքն անի, պետությունն անի։ SOSE հետ ծանոթանալուց հետո, սեմինարներ, դասընթացների մասնակցելուց հետո իմ մեջ 180°-ով իմ կյանքը փոխվեց։ Ես Լիաննան եմ, SOSE կանանց հիմնահարցեր հասարակական կազմակերպության նախագահն եմ։ SOSE կազմակերպությունը ստեղծվել է 2003 թվականին եւ առաքելությունն է հզորացնել կանանց անձնական եւ քաղաքական կյանքում։ Մենք այս ծրագիրը սկսեցինք, որովհետեւ կար խնդիր։ Եթե 1995 թվականին կանանց մասնակցությունը ազգային ժողովում 6% էր, այսօր 2023 թվականին ազգային ժողովում կանանց մասնակցությունը 34% է։ Մինչև ծրագիրը սկսելը կանանց մասնակցությունը 14% էր։ Ես կարող եմ հստակ ասել, որ մենք եւս մասնակցություն ունեցել ենք այս աճի վրա։ Այս ծրագրի միջոցով մենք եւս բարձրացրել ենք կանանց ինքնավստահությունը եւ խթանել կանանց մասնակցությունը որոշումների կայացման գործընթացում։ Իհարկե ծրագիրը բավականին բաղադրիչներ էր իր մեջ ներառում, բայց ամենակարևոր բաղադրիչներից մեկը այն էր, որ ծրագրի ընթացքում մասնակիցները բաժանվում էին խմբերի եւ համայնքային խնդիրներ էին վերհանում։ Այնուհետև տալիս էին այդ խնդիրներից առաջնահերթություն էին տալիս այդ խնդիրներին եւ փորձում շահերի պաշտպանության գործիքների միջոցով, որոնց մենք սովորացրել ենք դասընթացների ընթացքում, տալ լուծումներ այդ խնդիրներին։
Իհարկե շատ արդյունքներ են ունեցել, որոնք որ բարեհաջող եւ արդյունավետ լուծվել են, բայց ուզում եմ նշել մի քանիսը եւ ունենք ձեռքբերումներ, օրինակ մարզերում ունենք 5 ընտրված ավականու անդամներ եւ հպարտությամբ կարող եմ ասել, որ Հայաստանի ամենաերիտասարդ ավականու անդամը հենց մեր ծրագրի արդյունքում է ընտրվել։ Ես Քրիստինա Միքայելյան եմ, Վայոց-Ձորի մարզի Եղեգիս համայնքից 19 տարեկան եմ, սովորում եմ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերություններ բաժնում եւ 2022 թվականին առաջադրել եմ իմ թեկնածությունը որպես ավականու անդամ եւ ընտրվել եմ։ Մարտահրավերները շատ են համայնք կանանց համար, եթե ցանկանում եք ինը մասնակցել այդ գործընթացին կառավարման, ապա իմ օրինակը բերեմ, ես երբ որ որոշեցի, որ դառնամ ավականու անդամ, իմ թեկնածությունը առաջադրեմ, համայնքում իմ բարեկամները, հարազատներն ասում էին, որ կինը գործ չունի մասնակցի այս գործընթացին, Եվ իրենք վատ էին վերաբերվում, բայց ընտրվելուց հետո այդպես չէ, կարծրատիպերը որոշակի փոխվել են, բայց եթե ես իմ աշխատանքը հիմա ավելի լավ կատարեմ, խնդիրների լուծումներ տամ, ապա այդ ժամանակ նրանք ավելի կհամոզվեն, որ պետք է ես որ դառնայի։ Ծրագրի մասին իմացել եմ Facebook-յան սոցհարթակից, 16 տարեկան էի, առաջին անգամ երբ մասնակցեցի այս ծրագրին եւ այդ ժամանակ քննարկվում էր մեր համայնքում տրանսպորտի հարց եւ այդ ժամանակ ասացին, որ համայնքի ավականին է, այդ հարցի լուծումը կարող է տալ։ Ծրագիրը ինձ տվեց այդ կամքի ուժ, որոշեցի եւ որ կկարողանամ մասնակցել այդ գործընթացին, իմ մեջ ուժ գտա, որ ընտրվեմ ու այս շրջապատող կարծիքին դեմ գնամ։ Մի անգամ, այս վերջին անգամ ծրագրերի ընթացքում Պեպանյանն ունեն սովորացրեց մեզ Իդրախտ կայքի մասին, որը Հայաստան Հանրապետությունում սոցիալական հարթակ է, որտեղ օրենքները միջև ընդունել իրավական ակտի նախագիծը դրվում է կայքում եւ 15-օրյա ժամկետում քննարկվում է։ Բնակիչները կարող են մտնել, գրանցվել կայքում, մտնել մեկնաբանություններ թողնել կողմ են դեմ են, ինչու են կողմ, ինչու են դեմ։ Մոտ մի 30-40 րոպեանոց սեմինար էր, այնուհետև այդ դասընթացը ես ձեռքեցի դրամաշնորհ դիմեցի այլ ծրագրի եւ դրամաշնորհ բերեցի համայնքի, գնացել եմ 12 բնակավայրեր, բնակիչների մոտ 130-140 շահառու եղել, սեմինարները հատ-առհատ իրանց սովորած կայքում գրանցել եմ, բացատրել եմ, սեմինարներ եմ ես ինքս եմ վարել, արդեն այստեղից ստացած գիտելիքների արդյունքում ոնց մտնեն կայք, ոնց գրանցեն։ Մեր ենք բարձրացրել բնակավայրի 2 կիլոմետր երկարությամբ ճանապարհի անբարենպաստ վերանորոգման հարցը։ Ծրագիր ենք գրել, կազմակերպության շնորհիվ իրենց աջակցությունով կարողացել ենք ծրագիր գրել, միջև դիմել ենք նախարարություն, պատասխան եք ստացել, որ մեր պատասխանը կիրագործվի։ Երբևիցե չէինք եղել ազգային ժողով ու չէինք մտածել, որ կարող է ինչ-որ մի օր գեղեցիկ օր լինեինք ազգային ժողովում։ Մենք շատ ուրախացանք, հմայված, զարմացած, գնացինք, ավելի շատ տպավորվեցինք դահլիճով, նստեցինք բասկաթոռներին, մտածելով, որ մենք պատգամավորներ ենք ու կարող ենք որոշում կայացնել ամեն մեկը իր գյուղի հիմնախնդիրների հարցը։ Եվ մեր համագործակցությունը Սիլկի հետ բավականին արդյունավետ, որովհետև մենք անընդհատ սովորում ենք այդ կազմակերպությունից։ Եվ Սիլկի հետ համագործակցությունը երբ որ սկսել ենք, եւ այդ համագործակցության ընթացքում բավականին դոնորներ, միջազգային կազմակերպություններ մեզ ավելի շատ են վստահում, որովհետև մեր աշխատանքները ավելի տեսանելի են, մեր աշխատանքները ավելի թափանցիկ են։ Իմ ուսումն ավարտելուց հետո ես մեծ պլաններ ունեմ մարդկանց աջակցության հետ կապված։ Հիմնականում ես ուզում եմ շեշտը դնել այն կանանց օգնությանը, որոնք բռնության են ենթարկվել։ Այն մարդկանց աջակցելուն, ովքեր հետպատերազմյան շրջանում լուրջ հոգեկան խնդիրների են բախվել։ Ապագայում կուզենայի ինձ տեսնել
Որոտնավան բնակավարի վարչական ղեկավար, կփորձեմ կոտրել բոլոր կարծրատիպ դարձած ավանդական մտածելակերպերը, Ապագայի համար ես ուզում եմ լինել առաջադրել իմ տեխնացիոնը ավականու անդամ, որպես շատ եմ փոշմանել, որ նախորդ ընտրություններին չեմ առաջադրել, որտեղ շատ կարևոր է իմ հասկանում եմ, որ լիքը բան կարող է անել, սակայն որ ավականի չեմ, արդեն ինչ որտեղ սահմանափակում են հնարավորությունները։ Ապագայում ես ինձ տեսնում եմ արդեն ավելի կայացած եւ կուզենամ ինձ տեսնել արդեն որպես պատգամավոր ավելի այլ հարցերի, ոլորտում հանդես գալու, լուծումներ գտնելու եւ իմ համայնքը կուզեմ ավելի զարգացած տեսնել։